խոսքը, որ պիտի ձեզ ներկայացնեմ, այսպես եմ վերնագրել. Միթե ես եմ Տեր։ Հիշում եք այն հատվածը, որ առաքյալները, աստիրոս աշակերտները այս հարցը տվեցին Տիրոջը, կուզեմ դա կարդալ, Մաթեոս 26-րդ գլխում, 20-25-րդ խոսքում դա ներկայացված, հիշում եք, որ դա այն երեկոն էր, երբ որ Տեր Իսուս Քրիստոսը պիտի արդեն մատնվեր, բռնվեր, և Հուդան արդեն պայմանավորվել էր քահանաների, քահանապետների հետ, որ պիտի նշան տա նրանց, և այդ նշանով ճանաչեն Տիրոջը, և մատներ Տիրոջը, և նրանք ճանաչելով Տիրոջը բռնեին։ Եվ գիտենք, Տերը ամենագետ Աստված լինելով ամեն ինչի տեղյակ էր, և կարելի ասել Տերը ոչ թե իր համար էր դարդանում, որ կգան կբռնեն այս բանը, չարչարեն եւ այլը, չէ, Տերը հենց դրա համար էր եկել, ինքը գիտեր ինչի համար էր եկել, և ինքը գնում էր սենց իր աշխարհ գալուց, սենց իր գործնեության ամբողջ ընթացքում նպատակասլաց ձևով գնում էր դեպի խաչ, կարելի ասել, դեպի ծրագրի իրականացում, բայց իր ցավը, հոգսը, կարելի ասել, որ անհանգստանում էր նաև, ես էր, որ այն մարդը, որ պիտի այդ բանը անի, կորուստ է գնալու։ Նաև հիշում եք, ընթրիքի էր, և Տերը այսպիսի բան ասեց, հիշեցնեմ նորից, կարդալու եմ Մաթեոս 26-րդ գլուխ, 20-25 խոսքերը, և երբ որ իրիկուն եղավ, 12-ի հետ սեղան նստեց, և նրանք ուտելիս ասաց, ճշմարիտ ասում եմ ձեզ, որ ձեզանից մեկը կմատնե ինձ, և նրանց ամեն մեկը շատ տրտմած սկսեցին նրան ասել, թե միթե ես եմ Տեր։ Նա էլ պատասխանեց ու ասեց, նա, որ ինձ հետ իր ձեռքը սկավառակի մեջ մտցրեց, նա կմատնի ինձ։ Իրավի մարդի որդին կգնա, ինչպես նրա համար գրված է, տեսնում եք, գրված է, պիտի լինի, բայց վայ այն մարդին, որի ձեռով մարդի որդին կմատնվի։ Այսինքն իր հոգս է այդ էր, որ իրոք ինչ անում ես մարդը, և ինչ կլինի իր հետ։ Լավ էր նրան, թե այն մարդը ծնված չլիներ։ Հուդան էլ նրան մատնողը պատասխանեց ասաց և ասեց, միթե ես եմ վարդապետ, նրան ասաց, դու ասացիր։ Ուրեմն տեսնում ենք, այստեղ ասենք հետաքրքիր է, այլե Տիրոջ աշակերտները, առաքյալները, ասենք թեկուզ Պետրոսի օրինակով մի հատ հիշենք, մեկ տեսնում էր, ասենք ասած այնց հետաքրքիր այնց հավատքի քայլ էին կատարում, ասենք ճիշտ Տիրոջ կամքի պես վարվում, մեկ էլ տեսնում էր մարդկային, մարմնավոր մի բան։ Օրինակ, հիշեք, Պետրոս Տերը երբ որ խոսեց Մաթեոս 16-րդ գլխում, խոսեց, ասեց, ինչ են ասում ինձ համար մարդիկ, չէ, ով եմ ես, և Պետրոսի պատասխանը Աստծո հոգուց էր, Տերն էլ վկայեց, որ դու որ ասում ես, դու ես կենթանի Աստծո որդին Քրիստոսը, դի իմ հայրը, իմ հոր հոգին հայտնեց, բայց հաջորդ րոպեների մեջ, երբ որ Տերը խոսեց իր մատնվելու մասին, Երուսաղեմ պիտի գնանք, քահանաներից, հեթանոսներից ձեռը պիտի մատնվեմ և մահվան պիտի դատապարտվեմ, հիշում եք, Պետրոսը Տիրոջը կողք քաշեց և քավլիցի Տեր, այդպիսի բան քեզ չի պատահի։ Եվ Տեր ասաց, եթես գնա Սատանա, որովհետև սի մարդու բանա, ոչ թե Աստծո, ոչ թե Աստծո բաներն ես ասում, այլ մարդու, մարդկաց։ Եվ այստեղ էլ տեսնում ենք հետաքրքիր, ասենք, խոնարհություն Տիրոջ աշակերտների մոտ, երբ որ Տերը ասեց, որ ձեզանից մեկը անհայտ թողեց, հարցական թողեց, ձեզանից մեկը ինձ կմատնի, չէ, այսպես ասեց Տերը, իրանք շատ տրտմեցին դրա վրա, և այս հարցը տվեցին, միթե ես եմ Տեր, օրինակ չմտածեցին էլ, ոնց թե, Տիրոջը, սենց ասածս, քանի տարի ա, ուր գնում է հետևից էթում ենք, իրա հետ գնում ենք, իրա հետ ենք, միասին ենք, միթե ես սիրում եմ Տիրոջը, ես ընտրել եմ Տիրոջը, ոնց կարող ա դնեմ մատնություն իրականացնեմ, բայց
որ Տերն է ասում, իրանք ոնց որ ասես մի հատ թույլ տվեցին, որպեսզի մի հատ իրանց էլ էտի վերաբերվի եւ իրանք էլ քննվեն այդ խոսքով։ Դրա համար հարցում են՝ մի թե ես եմ Տեր։ Հակառակ դեպքում կասեն, չգիտեմ ով է, բայց ես հաստատ ես չեմ։ Այս էս կասեն։ Ուսես բաներ, ասենց իրավիճակներ էլ ա, էլի, տեսնենք, հեսա կտեսնենք, հետաքրքիր է, այստեղ տեսնում ես խոնարհություն, ինքնաքննություն։ Անես բանա Տերը խոսում, որ նորից եմ ասում, կարող ա ոմանք ասեն, հնարավոր չի, ոնց կլինի, տիրոջը մատնեմ։ Բայց ասենց իրանց անձն էլ դնեցին այդ տիրոջ խոսքի բանի քննության ներքո, եւ իրանց համար էլ տեղ թողեցին, որ իրենք էլ քննվեն այդ խոսքի համեմատ։ Կարող ա ես եմ, կարող ա այդ անողը ես եմ։ Իրոք էսի խոնարհություն է, էլի, որ մարդը երբ որ տիրոջ խոսքը լսում ա, որտեղ տիրոջ խոսքը մարդու համար ա, ոչ թե անուն առ անուն, օրինակ Խնկոյի ես ինչի են ինչի, այլ մարդու համար ա, բոլորիս համար ա։ Անկախ ամենից ես իմ անձս այդ քննությունից դուրս չհանեմ, էլի, ինչ որ բաների վրա վստահված եւ հաստատված։ Փառք ասո, եթե քննվի, պարզվի, օրինակ, իրոք ես այդ մարդը չեմ, այդ բանը հաղթարված է իմ կյանքում, ես այդ գործի արարքի Տերը չեմ եւ այլը, փառք ասո։ Բայց գուցե օրինակի համար ես նախապաշարված եմ, ես տրամադրված եմ, լավ եմ տրամադրված իմ հետ կապված, կամ ես սխալ եմ տեսնում, կամ ես տկար եմ, հենց այնքան տկար եմ, որ իմ վիճակը չեմ տեսնում, ինձ թվում է ես էդի չեմ, ով լինի լինի, ես ինչ որ խոսում է ինձ չի վերաբերվում։ Ինչպես հայտնության թղթում, չէ, բանի Լավոդիկե եկեղեցու, ասենք այդ խոսքը, ուղված խոսքի մեջ, ինքը ասում է, ես հարուստ եմ, մեծացա եւ ոչ մի բանի կարիք կարոտ չունեմ, բայց Տերը ասում է, դու թշվառ ես, մերկ ես, չէ, կույր ես, ողորմելի ես։ Եվ խորհուրդ է տալիս այսպես վարվել, այսինքն այս մարդը այսպես է իրան տեսնում։ Անց անգամ ասեցինք էլ, չէ, որ պիտի հավատա դիմացին այսպիսի վիճակ ունեցող մարդը, պիտի դնի իրան տիրոջ քննության ներքո, խոսքի քննության ներքո, եթե չդրեց ուղղակի իրան նայեց համոզված, վստահ, որ ինքը դա չի, էդի խոսքը իրան չի վերաբերում, ինքը է թող ուրիշը դրա վրա մտածի, որ այդ վիճակի մեջ է, ես այտենց չեմ, այտենց էլ կա մնար, այտենց վիճակի մեջ էլ պիտի մնա։ Դրա համար շատ բարի է, էլի, լավ է, անկախ ամենից ինչա խոսում, համբերատար լինենք, էլի, երկայնամիտ լինենք, չշտապենք, այսինքն ասած, փակենք տիրոջ հոգու դեմ ճանապարհը, գուցե այո, հենց Տերը խոսում է, ես խոսքը հենց ինձ ա վերաբերվում, որ ես չեմ էլ տեսել, չեմ էլ զգացել, որ ես այդ մարդն եմ, այդ վիճակի մեջ եմ, այտենց եմ, թողնեմ, որ հնարավորություն ստեղծվի Աստծո հոգով բացահայտվի իմ համար, եւ ես տեսնեմ ու բժշկության ճանապարհը բռնեմ։ Ոնց որ ասած այս աշակերտների նման ասեմ, օրինակ, երբ որ որևէ խոսք եմ լսում, տիրոջ խոսք, միթե ես եմ Տեր։ Ես չեմ ասում ես եմ, հարցնում եմ Տեր, ասենք ասեցին տեղ եմ թողնում, գուցե հենց ես էլ եմ այտենց, սպասի մի հատ նայեմ, սպասի մի հատ քննեմ։ Էսի շատ լավ վիճակ է, որ մարդը սենց մոտենա տիրոջ խոսքին, ինքը բաց է դառնում տիրոջ խոսքի առաջին, ամեն հարցով կարա իր քննության բերի իր անձ, իր սիրտը, ասենք տիրոջ առաջին։ Հաղոտ քանի, խնդրի Տեր, ես խոսն եմ լսել, ես եմ տեսնում ես, բան չկա, օրինակ, տեսնում եմ նորմալ է, բայց գուցե ծածկվեց ծածկված թաքնված ունակ, օգնի ինձ տեսնեմ, հասկանամ, մի թե ես եմ Տեր։ Բայց եթե որ ինքնավստահություն կա, նորից եմ ասում, եսի կորուստ ա բերում, սի մարդում թողնում է իր վիճակի մեջ, Աստված, որ խոսում է, բժշկում է, Աստված խոսքով է բժշկում, հենց նես չի, որ պիտի պարտադիր օրինակի համար մի հատ երազ քեզ տեսցնի, մի հատ հատուկ ձայն գա երկնքից, կամ մի հատ ուրիշ արտառոս ձևով, որ դու ասես, հա, այս խոսքը ինձ ա բանանում, ուղված, չէ, հենց այսպես խոսում է, գրքից ա խոսում քեզ հետ, քարոզով ա խոսում քեզ հետ, տարբեր կերպերով խոսում ա։ Բաց եղիր, մի փակի տիրոջ առաջին հպարտությունով, թող Տերը իր աշխատանքը կատարի, բայց եթե որ այդ ինքնավստահությունը կա, ովով այս ինչի վերաբերում, վերջացա, տիրոջ դեմը կանգնեցիր, առար, չես թողով, որ ինքը շարունակի իր գործը, իր նպատակը իրականացնի։ Եվ ինչու ես ասեցի, աշակերտները իրոք զարմանալի են, էլի, այդ ժամանակ, որ
մեկ տեսնում ես լուրջ հոգևոր պատուղ, որ ստեղ տեսնում ես, ասել ապատուղ էլի լուրջ հոգևորության նշանը, որ ոնց որ ասած իրանց վրա վախ անգնում, կարող է հանկարծ ես չլնեմ էլի, մի հատ տեսնեմ ու ես չեմ։ Մեկ էլ տեսնում ես հենց նույն տիպի հարցում, այս ինքնավստահություն, հպարտություն ասեմ սենց, հիշում եք, չէ՞, հենց Մատթեոս ավետարան, հենց 26-րդ գլխի հաջորդ հատվածում դրվագում, 30-րդ խոսքից արդեն, որ կարդում ենք, ու կարող ենք 45-րդ խոսքը կարդանք, բայց որ երկար չլինի, 35-ը կարդա, մնացածը բանավոր կհիշեցնեմ, ասումա եւ օրհներ գելուց հետո, այսինքն բան արեցին, դիվնական ընթրիքը արեցին, այդ բանը խոսվեց, եւ հետո ասումա դրանից հետո օրհներ գելուց հետո դուրս ելան Ձիթյան Սար, այն ժամանակ Հիսուսը նրանց ասաց. Դուք ամենքդ այս գիշեր գայթակղվեք ինձանից, որովհետև գրված է. Ես հովիվը կզարկեմ եւ հոտի ոչխարները կցրվին։ Բայց իմ հարություն առնելուց հետո ձեզանից առաջ կգնամ Գալիլեա։ Պետրոսն էլ Պետրոսը պատասխանեց ասեց նրան. Թեև ամենքը գայթակղվեն քեզանից, ես երբեք չեմ գայթակղվի։ Հիսուսն էլ նրան ասաց. Ճշմարիտ ասում եմ քեզ, այս գիշեր դեր հավը չխոսած, երեք անգամ կուրանաս ինձ։ Պետրոսն էլ նրան ասաց. Եթե քեզ հետ մեռնելու է լինեմ, չեմ ուրանա քեզ։ Այնպես էլ բոլոր աշակերտներն էին ասում։ Հետաքրքիր է, ոնց որ ես նույն մարդիկ չլինեմ։ Հիմա ասում են, չէ, թեկուզ դու ասում ես այդպես բան կա, բայց մենք քեզ ուրացող չենք, քեզ բանանող թողնող չենք, քեզ ուրացող չենք։ Ոնց որ ասած, ում վերաբերում, վերաբերում է, այդ խոսքը ընձի չի վերաբերում, Պետրոս է դեր ասում, ես այդ անող չեմ, հաստատ գիտեմ, ես այդ մարդը չեմ, այսպես։ Բայց եթե Տե'րն էր ասում, ուրեմն պիտի ուշադրություն դարձներ, նորից եմ ասում, հիմա եւ նմանապես աշակերտները, ու հետաքրքիր բան կատարվեց, այն Պետրոսը, որ ամենից շատ էր պնդում, ինքնավստահ եւ այլը, Տե'րը թույլ տվեց, որ ամենաշատ, ոնց որ ասած, այդ խայտառակվողն ասեմ, այդ սխալը գործողը, մեղ գործողը հենց ինքը դառնա, ավելի ճճում բացահայտող ձեռք, չէ՞, հիմա երեք անգամ հենց ուրացավ, ինչեւ ակլորական չէ, տիրոջը, աշակերտներն էլ թողին փախան, բայց Պետրոսը ավելի շատ բան արեց, հիշում եք, բայց ինչ նաև կատարվեց, Տե'րը ինչ որտեղ էլի օգնում էր իրանց, որպեսի իրանք իրոք հասկանան, գիտակցեն, տես ինքնավստա չլնեն էլի, որ ասում էր հոգին հոժարա չէ, մարմինը տկար, հոժարությունը կա, այդ դեռ չի շանակում, որ կարողությունն էլ կարաս, մարմինը տկար, եւ ստեղ ինչ է ասում, Տե'րը իրանց վերցրեց, իրանցից ոմանց վերցնեց իր հետ, Պետրոսին, Զեբեդեայի երկու որդկանց իր հետ առավ, սկսեց տրտմել, վշտանալ, ասեց հոգիս մեռնելու չափ տրտմած է, այստեղ մնացեք եւ ինձ հետ արթուն կացեք, եւ գնալով առաջ ասումա երեսի վրա անկավ աղոթում էր, այսինքն Տե'րը ուզեց, որպեսի այդ աղոթքի մեջ, այդ իրավիճակի մեջ իր հետ մնան, արթուն մնան, իր հետ մնան, ծանր էր վիճակը, ասում է հոգիս մեռնելու աշճան տրտմած է, հլմա չէ, որ մարդը այն աշճան, ասես ասած, տրտմած վիճակա, հոգիկան այդ հուզմունքի մեջ է, որ կուզեր մեկը հետ ալներ, Տե'ր ասում է, մո հետս եղեք, բայց զարմանալի է, դրանից հետո տեսնում ես, հա, աղոթքից հետո գալիս է, տենում է քնել են, աշկերը ծարացել է, այսինքն տիրոջ հետ չեն, քնել են, ոչ էր տարել Տե'րը, որ քնեին, տարել էր, որ իր հետ լինեին, եւ այդ ոնց ասած դժվարությունը իր հետ կիսեին, լավ, այսպես ասեմ, բայց քնել էին, այսինքն սրանից գոնա պիտի հասկանային, լավ, լեսի մի փոքր բան է, սրա մեջ չենք կարում տիրոջ հետ մնանք, տիրոջ հավատարմություն անենք, բայց մեծ բանի մասին է Տե'րը խոսում, պետք է գան զորքով, եսի մարդկանցով մատնեն իրան, այսպես փոքր բանի մեջ չենք կարում, մեր մեծ բանի մեջ կարանք, եթե տիրոջ խորխրատին բան անենք, լսենք, աղոթք անենք, որ Աստված ուշտա, զորացնի, Աստված հավատարիմ սարքի, անհավատարմություն չանենք, բայց երբ պետք է այդ աղոթքը արվի, երբ որ ընդունեին, որ իրոք իրանք, այո, այդ մարդիկ են, կարող է, և
թողեն, հեռանան, դավաճանեն ու բանանեն։ Եթե որ ընդունեին դա աղոթքան է, խնդրեն Տիրոջը, կբժշկվեին, օգնություն կգար Տիրոջից։ Բայց չարեցին, թեկուզ այդ բան, այսինքն այո, Տերը կարա անգամ բաներ կա, որ խոսում է, մեր կյանքում էլ թույլ տա իրավիճակներ, որ գոնա մենք մեր համար բացահայտենք, որ մենք մեր կարծիքը, որ մեր մասին կա, ճիշտ չի, էլի սխալ է։ Խոնարհվենք, ասենք, չէ, ես մտածում եմ, սենց եմ, բայց չէ, լավ էլ տկար եմ, կամ լավ էլ ես հարցում սխալվող եմ, կամ սխալված եմ, գոնա այս ժամանակ ուղղվենք, այսպես ասեմ, եւ ասենք, կուզեմ ձեզ համար, ասենք, կարդալ, օրինակ, Կորինթացիների թղթից, առաջի Կորինթացից 10-րդ գլուխ, 12-րդ խոսքը, բայց հիշեցնեմ 1-ից 12-ը ինչ էր ասում, որտեղ կապված է դրա հետ, այսպես է ասում 12-ը, ասում է, ուրեմն ով որ համարում է, թե հաստատ է կանգնած, թող զգուշ լինի, որ վայր չեն կնի։ Այսինքն, գիտեք սա ինչ նշանակում, ասում է, այդ վստահությունը, այդ ինքնավստահությունը շատ վատ բան է, այդ ցուցատալը, որ ինքը կարա ընկնի։ Եթե մարդը այդ ինքնավստահությունը չունի, այսինքն տեղ ու տեղ ունի, թողել է այս բանի, որ ոնց որ ասած, իր հույսը Տերն է, ոչ թե իր անձը, ինքը, որ կարող է նաև այդպես լինի, Տերն ձի պահի, Տերն ձի օրհնի, Տերն ձի զորացրու, այդ աղոթք ունի, այդ կախվածությունը դրա պատճառով ունի, այդ հոգսն է քաշում, Տերը պետք է օգնի, բայց եթե մեկը վստահ է իր վրա, շատ վստահ, ասում է զգուշ կա, զգուշ կենա, որ ինչ չեն կնի։ Ու վերևում, եթե հիշում եք, 10-րդ գլխի 12-րդ խոսք առաջ Կորինթացիների կարդացի, վերևում Պողոս առաքյալը հիշեցնում է Եգիպտոսից դուրս եկած Իսրայելի ժողովրդին, թե ինչեր նրանց հետ պատահեց և ինչերում նրանք մեղանչեցին, չարություն արեցին, անգամայն աշտյան, մինչև որ ասում է անապատում ընկած մեռան շատերը դրանցից ու Քանանու երկիր, խոստմունքի երկիրը չմտան։ Ասում է, դուք էլ չլինեք այդպիսին, հիշում եք, օրինակ խոսում է նրանց համար, ասում է, նրանք պակաս օրհնություններով չօրհնվեցին, նրանք էլ ծովով ամպով անցան և մկրտվեցին, հոգևոր կերակուրը նույն վեմիցը կերան խմեցին, որ մենք ենք խմում, որ Քրիստոսն է, բայց ասում է Տերը նրանց շատերին չհավանեց, ընկան անապատում փռված, ասում է սա ամենը օրինակի համար մեզ եղավ, որ մենք օրինակ չար բաներ ցանկացող չլինենք, կռապաշ չլինենք, պորնիկ չլինենք, Քրիստոսին փորձող չլինենք, տրտնջացող չլինենք, սենց բաներ ասում, հիշեցնում է, որ նրանք արեցի և սենց հարվածներ եկան նրանց վրա։ Եվ դրանից հետո ասում է, ուրեմն, ով որ համարում է, թե հաստատ է կանգնած, թող զգուշ լինի, որ վայր չընկնի։ Այսինքն, սենց չէ էլի, որ նրանց պատահեց, այ մարդը չի պատահի, այն առումով չի պատահի, ես հզոր եմ, ես զորավոր եմ, ես կարամ, ես պիտի Տիրոջը հուսամ և նրա շնորհքին ապավինեմ, իմ վրա ինքնավստահություն չունեմ, դրանց հետո ասում եմ, եթե կանգնում ես հաստատ ես կանգնած, զգուշ կացի, որ չընկնես։ Այսինքն սա ցույց է տալիս, որ մարդը ամեն ժամանակ, ոնց որ ասած, պիտի անկեղծ լինի իր անձի հետ կապված, Տիրոջ խոսքի հետ կապված, և բերի իր Տիրոջ խոսքի առաջին իր անձը քննության, թող Տերը օգնի, որ տեսնեմ, և եթե այս խոսքով, եթե կշռվում եմ, պակասեմ, Տերը օգնի, որ լրացնի իմ պակասը, բժշկություն լինի։ Հակառակ դեպքում կմնամտենց ու կկորչեմ, որտեղ կարծում եմ, թե հաստատ կանգնած եմ, հենց այդ կարծելը արդեն վտանգավոր կարծելա, վտանգավոր վիճակ։ Հիշում եք, չէ՞, օրինակ Փարիսեցու աղոթքը և Մաքսավորի աղոթքը։ Վստահ, համոզված Փարիսեցին, իր արդարության մեջ, իր լավ լինելու մեջ, սրա հետ էր համեմատվում, նրա հետ էր համեմատվում, ես լավն եմ, ես սրա նման չեմ, նրա նման չեմ, այսպես։ Բնական է, եթե այդ տիպի զրույց խոսակցություն ինքը լսեր, Տիրոջից լսեր, Աստծո մարդկանցից լսեր, նույն ձևի պատիվ այդ լսացած խոսքին վերաբերվեր, չէ, ես այդպես չեմ, ու տենց էլ կետարկը կորեր իր այդ հաստատ բանով։
որ գոնա թույլ տար, որ ինքը ոնց այդ խոսքով կշրվեր, քնանվեր, չեր անի։ Եվ կուզեմ մի հատված էլ հիշեցնեմ Սուրբ գրքից ու կուզեմ, որտեվ այդ մասին խոսվել է մեզ հետ, մի հատ քննենք էլի դրա վրա։ Մատթեոս 13-րդ գլխում Տեր Իսուս Քրիստոսը սեմնացած ներկայացված է, որ սեմնացանի առակը պատմեց ու էլի շատ առակներ։ Եվ երբ որ պատմեց, մեկնություն չտվեց, դուք հիշում եք։ Եվ իր աշակերտները Տիրոջը մոտեցան եւ հարցրեցին Տիրոջը. Տեր խես առակներով խոսում, ոնց որ կարելի ասել պարս խոսի, հասկանալի խոսի, առակների մեջ խրտնաբանություններ կան, խրթին բաներ, անհասկանալի մեկնության գաղտնիքներ ունի առակը, որ պիտի պարզաբանվի, դի բացատրող լինի, որ պարզաբանվի։ Եվ Տերը ինչ ասեց, հիշում եք, նա իր պատասխան տվավ նրանց, Եվ ասես տվավ եւ ասես նրանց, որովհետեւ ձեզ տրված է երկինքի արքայության խորհուրդները գիտենալ, բայց նրան չի տրված, որովհետեւ ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա, եւ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Նրա համար էլ առակներով եմ խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում, եւ լսելով չեն լսում եւ չեն իմանում, եւ նրանց վրա կատարում է Եսայի մարգարեությունը, որ ասում է. Լսելով կլսեք եւ չեք իմանա, եւ տեսնելով կտեսնեք եւ չեք տեսնի։ Ոտև թանձրացավ այս ժողովրդի սիրտը եւ իրենց ակաժներով ծանր լսեցին, իրենց աշկերը խփեցին, միգուցե աշկերով տեսնեն, ակաժներով լսեն եւ սրտով իմանան, եւ ետ դառնամ եւ ես նրանց բժշկեմ։ Ու մստերը էս էր ասում, որ այ, քանի որ այս մարդիկ սենց արեցին, իմ խոսքի հանդեպ էսպես վերաբերվեցին, այսինքն լսում են, բայց չլսածի նման է, տեսնում են, բայց չտեսածի նման է։ Ու ինչ եղավ, հենց այդ պահին ինչ եղավ։ Առակը լսեցին, ոչ մի բան չհասկացան, բան չհասկացան, աշակերտներն էլ չէին հասկացել, չէ, իրանք հետո Տերը իրանց ինչ արեց, մեկնեց, բայց ամբողջ հարցը էս է, ասեմ, այդ հետաքրքրվածության մոտ, հետաքրքրված լինելը կամ անտարբեր լինելը, դա արդեն ցուցանիշ է, այս մարդը Տիրոջ խոսքին ոնց է վերաբերվում։ Աշակերտները մոտեցան, հարցրեցին, որտեղ իրանք հասկանում են, Տերն է խոսում, պարապ, հենց ինձ բաներ չի սովորեցնում, մեզի Տիրոջ բանը չի, հոգսեր չի, որ մենք ճիշտ սերմցանենք, առատ պտուղ բերենք, օրինակի համար սովորական մեր առօրյա բան, դաշտի գողի աշխատանքում, չէ, էդի չի։ Եվ իրանք մոտեցան, որ հասկանան, հարց տվեցին, որ հասկանան, եւ որ չհասկացան, հարց տվեցին, ուզեցին իմանալ, դրանով իրանք, գիտեք ինչ ցույց տվեցին, որ մենք հասկանում ենք, որ կարևոր բան է խոսվում, մեր համար է դա, ես չեմ ուզում առանց հասկանալու գնամ, քանի որ իմ համար է, ես պիտի հասկանամ, եւ այդ հասկացածով էլ իմ կյանքում կարևոր բան պիտի կատարի, ուզեցին ասք, մնացածները անարգեցին Տիրոջ խոսացած խոսքը, որպես թե Տերը մի եսիմ, այնենց, օդի մեջ խոսող, որ կարելի է դրան ուշադրություն է չդարձնել, որպես թե դա մի լուրջ բան չէ, էլի, չհասկացանք էլ ոչինչ, գնացինք, անլրջություն համարեցին Տիրոջ խոսացած խոսքը։ Դամար Տեր ասես, դուք կհասկանաք, ձեզ կտրվի, իրանց չի տրվի, հենց իրանց վերաբերմունքի պատճառով։ Տեղ կա Տիրոջը եկան մարդիկ հարցեր տվեցին, հարցրեցին, իրանց համար կարևոր բաներ հասկացվեց, բացվեց։ Հիշում եք, օրինակ Մատթեոս 24-ում աշակերտները ինձ խոսեցին, ասեն, Տեր, երբ ալ ծաճարը ցույց տվես, չէ՞, ցույց տվեցին, տես ինչ գեղեցիկ մեծ քարով պատրաստված է, եւ Տեր ասեց, ժամանակը գա, որ քարը քարի վրա չի մնա։ Իրանք այդ ասածից բռնեցին ու շարունակեցին, Տեր, այդ երբ ա լինելու, այդ ի՞նչ նշաններ են լինելու, ո՞նց ա լինելու, Տերը կարևոր բան խոսաց իրանց համար, մեր համար։ Նիկադեմոսը եկել էր, չեմ ասում, եկել էր իմանալ վերստին ծնդը ոնց ալնելու, բայց եկել էր հետաքրքրված, Տիրոջ հետ խոսալը, զրուցել, Տեր կարևոր բաներ խոսեց, հարցեր տվեց, բաներ ասես չհասկացավ, Նիկադեմոսը հարցեր տվեց, Տեր, բայց ո՞նց կլինի, օրինակ վերստին ինքը հասկանում էր, թե վերստին ծնվել, նորից ծնվել, նշանակում է նորից այդ հասակում մտնի, ասենց ասած, իր մոր արգանդ, ինչպես ինքն է ասում, եւ նորից դուրս գա, ինչպես երեխան է ծնվում։ Եվ Տերը բացատրություն է տալիս, որ շատ կարևոր էր։
Ինչ եմ ուզում ասեմ, այդ հարցնելը, հետաքրքրվելը, դա մեծ նշանակու կարևոր բան է, շատ-շատ կարևոր, ու դա մի հատ տիրոջ համար ցուցիչ է, որ այս մարդու հետ պետք է շարունակել աշխատանքը, ավելի խոր բաներ խոսել, թե պետք չի կանգ առնել, պետք է որտեղ իր համար խոսքը, ոնց որ ասես, արժեքավոր է, թե չէ։ Հիմա ինչու էս հատվածը բերեցի, ասենք, շատ եղել այս վերջի անգամ էլ եղբայրը խոսած, չէ՞ կարդալու մասին, սուրգիր կարդալու մասին։ Նայեք, այս մարդիկ որ եկել էին տիրոջ մեջ տենել խոսում էր, այս մարդկանց զորը ոչ մեկ չի չէր բերել, հրելով, ստիպելով, իրանք իրանց ոտով հել եկել էին տիրոջ մոտ, չէ՞, բայց հետաքրքիր է, չէ՞, եկել էին ու տենց էլ առանց հասկանալու թողեցին գնացին։ Հա, հիմա գիտեք ոնց է, բաներ կա, օրինակ համար հենց դրամար եմ այսպես, ոնց որ ասաց, այս օրինակի վրա, այս տերնագրի վրա տակ դրել, միթե ես եմ Տեր։ Գուցե մեկ, օրինակ, խոս կարդանք, այս մարդկանց վերաբերմունքին, վերաբերմունքը նայենք տիրոջը, տիրոջ խոսքի նկատմամբ ու քննադատենք, ասենք, ես ինչ ձև վարվեցին, ես ինչ մարդիկ են, բայց գուցե ասեմ, միթե ես եմ Տեր։ Այն, որ ես կարդում եմ, օրինակ, սուր գիրքը, թողեթե ինձ չխափել, ես մարդիկ էլ եկել են չեն կարդում, եկել են հոժարակամ ինչ անելու, լսելու, եթե դու հոժարակամ գիրք ես վերցրել կարդաս, իրենք էլ հոժարակամ եկել են լսելու, տարբերությունը մեջ չի, բայց բանը նույնա դառնում են ժամանակ, երբ որ ես կարդում եմ ու սենց ասեմ, չեմ հետաքրքրվում, չեմ խորանում, այն հարցերը, օրինակ, եթե որ շատ հաճախ հարցնում ենք, հարցեր ունեք, եւ շատ հաճախ, շատ-շատ հաճախ հարցեր չկան, բայց հետո դու ես հարց տալիս, պատասխան չեմ պատասխանում, այդ նույն դրա կարդացածից ես ինչ ա նշանակում ինչ որտեղ, որ այդ կարդալը, որ կարդում են, շատ հաճախ իրանք էլ հանդիպում են այդպես հարցերին, ոչ էլ քննում են, ուսումնասիրում են, որ հասկանան, առանց հասկանալու անցնում են, այդպես չեն էլ հասկանում, դա նույն նման է այս մարդկանց, որ եկան, լսեցին, հարցը անհասկանալի իրենց համար, անհասկանալի էլ մնաց հետ մինչև վերջ, թողեցին գնացին առանց հասկանալու։ Ես էլ եմ դառնում այդ մարդու նման, այդ մարդկանց նման, արդեն կարդալուց, ինչ որտեղ դառնում եմ դրանց նման։ Դրանք այդպես բաներ ինչ էր, որ լսում ենք, մենք պետք է, այդ եթե մարդ իրան կարա, ասենց ասած, բնականաբար ասենց այդ պարից ստեղծի իր համար, չէ, ես սենց կարդում եմ, ես ես եմ անում, են եմ անում, ոս կարամ իրանց հետ համատեմ, բայց ինչ որ չապով համատելի է ես դարնում, լսողներ էին ու չհասկացողներ, ուշացյուն չդարսնողներ, անարգողներ, նմանապես ես եմ, կարդում եմ, չեմ հասկանում, բլավ հարց դուր, գուցե հետի օրինակի համար, քո չհասկացածը մեր լուրջ թեմա է, որ եթե հետի չհասկանաս, քո կյանքում մեր խնդիր առաջանալու, կամ այդ չարիքի մեջ ես ընկնելու, կամ այդ օրհնությունից ես լուրջ զրկվելու, բայց չհարցնես, չհետաքրքրվես, քեզ կարդալու չշարություն չդարձնես, կամ չես հասկացել, չնշես մարդկանց հարցնես, որոնք կարան քեզ օգնեն, եթե ասես ամեն ինչ եմ հասկացել, խափում ես, բայց եթե հարց չի առաջացել, ես հասկացել, չես հասկացի ու անցել ես, սրանց նման, Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք ուշադիր ենք, եւ ուզեմ մի համար կարդամ առաջի Կորինթոսի 4-րդ գլուխ 1-5 խոսքը եւ աղոթք անենք, ասում է, թող ամեն մարդ այնպես համարե մեզ, ինչպես Քրիստոսի պաշտոնյան էր, Պողոսն ասում, եւ ասում խորհուրդների տնտեսներ, այսինքն Աստված իր խորհուրդները, գիտությունը, վարդապետություն, ճանաչողությունը տվելա իրանց, իրանք էլ դրա տնտեսներն են, տնտեսական գոհեդրանոս բավողները, ունեցողները, որ դա գործած են, այդ տնտեսների մեջ այն է պահանջուր, ու մեկը հավատարիմ գտնվի, բայց ինձ համար ոչինչ բան է ձեզանից դատվեմ կամ մարդկանցից դատվեմ, այլ ես իմանձն էլ չեմ դատում, որովհետև իմանձի համար ես բան չգիտեմ, բայց սրանով չեմ արդարանում, որովհետև ինձ դատողը Տերն է, ուրեմն ժամանակից առաջ մի դատեք, մինչև Տերը գգա, որ խավարի ծածուկ բաները կբերե լույսի մեջ, և սրտերի խորհուրդները կհայտնի, և այն ժամանակ ամեն մեկի գովասանքը կլինի Աստվածանից։ Այստեղ հիմնական, կարելի ասել, ուղղվածությունը խոսքի էսա, որ էսա, որ Պետո Պողոս ասում է, իմ անձի համար, որովհետև ես իմ անձի համար
բան չգիտեմ, բայց սրանով չեմ արդարանում։ Այսինքն ինքը էսա ուզում ասի, որ այո, ոնց որ ասած, ինքնավստահությամբ չեմ բանանում, այսպես թողել եմ, որ Տերը ինձ օգնի, որ իրականությունը տիրոջ միջոցով երևա։ Ոչ թե վստահ եմ, ես շատ լավն եմ, ես շատ նվիրված եմ, ես շատ ճիշտ եմ աշխատում եւ այլ եւ այլ, տեղ չեմ թողում, որ հանկարծ քննադատություն կամ սխալի մեջ ուղվեմ, կամ եթե իրականության մեջ ատենց չեմ ուղվեմ, շատ վատ կլինի։ Ես իմ անձս ասում եմ, բան չեմ անում, չէ, իմ անձի համար բան չգիտեմ, բայց սրանով չեմ արդարանում, որովհետեւ ասում եմ, դատողը Տերն է։ Իսկ ես չեմ կարող ասեմ, որ չգիտեմ, ուրեմն всё, ինչ անեմ, բա որ չգիտեմ որտեղից ուղղեմ։ Տերը կարար, ցույց տա, Տերը կարա բացահայտի, Տերը կարա օգնի։ Տերը խոսք ասում է, քո հասկացողությունը չէ, մի ապավինիր, մի հուսա։ Այլ տիրոջը հուսա, չէ, մի քո հասկացողությունը մի վստահիր, այլ տիրոջը հուսա։ Ուրեմն Աստված օրհնի մեզ, խոսքից նպատակ էսեր, որ այո, ինչպիսի խոսք է լսենք, բերեք անես դիրք չբռնենք, որ դա մեզի չի վերաբերում, ընդհանրապես մենք դրանից դուրս ենք։ Թողենք թող քննություն լինի, անկեղծ գտնվենք, աղոթք անենք, փառք Տիրոջը թող, եթե անես չի, որ ես պիտի կասկածներով կամ էլ ասենք ասած ես իմից ձևի ինձի քրքրեմ, ասես եթե անկեղծ ես, ուրեմն Տերը կգործի, Տերը կխոսի քո հետ, կարաշնորթի։ Եթե անկեղծ ես, դու կտենաս այդ խնդիրը, չես չի փակվի քո համար։ Համար ես ավակի Տերը օրհնի մեզ, որպեսզի իրոք այդ խոնար սիրտ ունենանք Տիրոջ առաջին։ Պատրաստ Տիրոջը հնազանդվելու, պատրաստած սիրտ Տիրոջ խոսածած ամեն խոսքով մեզ քննելու, բերելու այդ քննության տակ, կշռվելու այդ խոսքով։ Ոչ թե ես էտի չեմ, ով կլնի կլնյումը վերաբերմա, վերաբերմա, ինչ չի վերաբերում։ Շատ վատ է, եթե մեկը կարծում է հաստատ է կաղնած, զգուշ լինի, որ կարա ընկնի, եթե ինձ այդ պատճառը, վաղոտ քանիք։